Բարև սիրելիներս։ Նախքան վլոգը սկսեմ, կուզեի ներողություն խնդրեի ձեզանից, որ որոշ ժամանակով ոչ shorts էի տեղադրում, ոչ ինչ որ վլոգ էի տեղադրում, ոչ էլ գրել էի, թե ինչ ա կատարվում, բայց որոշ խնդիրներ կային, դրա համար մի որոշ ժամանակով դադար էի տվել, չեմ կարող խոսալ այդ խնդիրների մասին։ Նախ առաջինը, ինձ թվում է, ձեզ ձեր խնդիրները արդեն հերիք ա ու այս հարթակը այն նրա համար չեմ բացվել, որ ինչ որ խնդիրների մասին խոսամ կամ հետաքրքիր ժամանակ անցկացնելու համար ա, ոչ թե ինչ որ տխուր բանի համար։ Դրա համար էլի ներողություն եմ խնդրում, որ առանց բացատրելու կորել էի, շատ անհանգստացրել էիք իմ համար, շատ շնորհակալ եմ։ Ու այսօր կլինի նոր վլոգի սկիզբ։ Հիմա ես ու ճուտս գնում ենք այստեղ մոլ։ Գնանք մոլ, մի քանի բան ունեմ գնելու։ Մի խոսքով, ինձ նոր հոսանքի լար պետք ա գնեմ ու հետո կտեսնեմ էլ ինչ կգնեմ։ Կարևորը, գիտեք ինչն ա, այսօր էլ հասկացա, որ ամենակարևորը առողջությունն ա մարդու, կարևորը մենք բոլորս առողջ ենք, իմ շրջապատող մարդիկ առողջ են, կարևորը դա է, իսկ մնացած հարցերը, բոլորիս մոտի հարցերը, մնացած հարցերը լուծվող հարցեր են, դրանք կլուծվեն։ Էս էլ ճուտիկս ա, ճուտի արա, հալո։ Ես կիսաթև եմ, կարճաթև եմ, ճուտիս էլ առանց կուրտկա հանել եմ, կաները մեր վերցրել եմ, որ հանկարծ ցրտի, գարուն ա, կարող ա մեկ էլ միանգամից եղանակը փոխվի, կանգնենք։ Հիմա արդեն քիչ ա մնացել, ես հասնում եմ այստեղի մոլը, կգնանք ու ցույց կտամ, թե ինչ գնումներ ենք անում։ Հուսամ կգտնեմ լար։ Շատ թանկանոց չեմ ուզում, պետք չի ինչ որ օրիգինալ ինչ որ մի բան, էժան տենց մի բան կգնեմ ժամանակավոր, որովհետև այս հեռախոսը երկար չեմ որոշել պահել։ Մենք հիմա արդեն մոլում ենք, հիմա կսխմենք լիֆտը, որ բարձրանանք երկրորդ հարկ։ Հիմա կբարձրանանք, այստեղ լիֆտը երկու կողմից էլ ելք ու մուտք կա։ Չգիտեմ այստեղ էքշնը որտեղ ա կոնկրետ, բայց այս մոլում լավն էն ա, որ համ էքշն կա, համ Թեդի կա։ Ես հիմա մտնում եմ ակցիոն, վերցնում ու կշարունակենք։ Լավ ա։ Դենես տիպը դες բռնել եմ։ Հա, չբռնեմ, օքեյ, չեմ բռնում։ Ապարատը հեսա, ես 10 եվրո, հա 10 եվրոյին 10 հատ ժետոն եմ գնել։ Մեզ մնաց, բավականին էլ մնաց, 3 ժետոն ենք դեռ ծախսել։ Մենք հիմա եկել ենք չինական ռեստորան, որտեղ այսպես սաղ գնում ա, սուշիներ, ռոլեր, այստեղ իմբիր, վասաբի, սոյա սոս, ինձ կոլա զերո։ Էսա վերցնում էինք որպես կրաբի միս, բայց այստեղ մենակ խմոր է, ոչ մի միս չկա, ուղղակի այդ ձևը դրած է։ Իմ համար վճարեցի և կոլա, ճուտինս անվճար եղավ։ Այստեղ ճուտի պամպերսը փոխեցինք, այստեղ գցում ենք բինդելները, այստեղ պարկացնում ենք, իհարկե այս շորը գցել եմ, նոր եմ պարկացրել իրան։ Հիմա կգնանք հետ արդեն։ Չգիտեմ, Նյու Յորք կմտնեմ, չգիտեմ, Նյու Յորք հիմա կմտնեմ, թե չէ, հեսա կտենամ էլի ընթացքում։ Հիմա մտա Lidl, մտա Lidl, գնումներ արեցի։ Հիմա մենք արդեն եկել ենք ու ես ձեզ ցույց կտամ մեր գնումները Action-ից ու Teddy-ից ու նաև ցույց կտամ Lidl-ից ինչ եմ գնել։ Սկսեմ նրանից, ինչից դուրս ենք եկել։ Դուրս է եկել այս սրա համար, հուսանք կաշխատի ինքը, iPhone-ի գլխիկն է, այսպիսի տարտիլիա եմ վերցրել, 6 հատ ա մեջը, ինձ համար նասկիներ եմ առել, արդեն շատ բարակ ամառային, որ հաստերը չհոգնի, չշոքացնի ոտերը, այսպիսի միքս, ոչ, այսպիսի մոզաիկայի նման ինքը մեծ մի բան ա, որ կենդանիները հավաքի, 3 պլյուս ա, բայց իմ ճուտին թվում ա արդեն ժամանակն ա կարա։ Սրանք Հայաստանում էս ֆիրման չէ, բայց էս հենց շոկոլադապատ նուշ կամ ֆստուշկա բավականին սիրել եմ, սրանք է կփորձեմ։ Սա Teddy-ից եմ գնել, արդեն մի անգամ փորձել ենք։ Ինքը համով էր, դրա համար նորից եմ գնել։ Ճուտիս համար էս մասը իրանը փչացել էր, նորից այսպիսի շոտկ եմ գնել, որ իրա Դիոնա, որ իրա շշերը լվանամ անպայման։ Այս սենց խաղալիք եմ գնել, որ ճուտիս համար գործեմ, այս քանի օրը գործեմ։ Մի հատ եկեք բացենք, ինձ հետաքրքիր ա ինքը մեջը ինչ ձև ա։ Այսպիսի թելեր են, հուսամ գլուխ կհանեմ, թե ոնց են գործում, եթե անկեղծ այդքան է գործելուց լավ չէ։ Մի երկու անգամ մամաս ոնց կարացել ա, սովորացրել ա, հուսամ անհույս չի անցել իրա սովորացրածը, կփորձեմ, կտեսնենք։ Շուտ էի տեսել, ուզում էի առնել, բայց միշտ հետո տեղն էի դնում, վերցնում էի։ Ու այստեղ ներսն էլ սինտիպոն ա, ոնց տեսնում եք, էս էլ կրյուչոկը, էս կրյուչոկ չէ, էս կրյուչոկ ոնց որ ներսն ա, լավ ա, ես չունեի։ Էլեմենտ ենք վերցրել, որովհետև իր ավտոների էլեմենտը այնքան արագ ա նստում, պետք ա շուտ փոխենք։ Հիմա կփոխեմ, որ այդ ավտոն ինքը քշի, որովհետև այդ մեքենան հենց այդ սպորտային ոնց որ արագ մեքենա լինի, այնքան արագ ա քշում։ Այսպիսի քաղցր Smarties եմ գնել, 1 եվրո, թե ինչքան, բավականին հարմար գին։ Իմ համար նասկիներ եմ գնել, բարակ, սրանք շատ եմ սիրում այս նասկիները, մանավանդ կրունկի հատվածը, այսենց ռեզիններ են։ Նորն եմ գնել, սա կփորձեմ։ Սա արդեն հետևը կպչունով ա, ոչ թե էլի անցածը որ գնել էի, հետևը էլի այս սրանցից էր, իսկ սա արդեն սամակլեյ ա։ Այս հենց սոուս եմ գնել, կծու, կտեսնենք։ Համով ա, թե չէ, այստեղ չկա cheese սոուսը, տենց հենց սենց։ Կփորձենք, չգիտեմ։ Ու ճուտիս նոր տաս եմ գնել Teddy-ից։ Այսպես։ Իրան առանձին կհավաքեմ իրա կոպեկները, ես ինձ առանձին գումարը կհավաքեմ իմ առանձին։ Ու ինձ դաժե անգամ առանց բացելու սրանից եմ առել։ Փորձարկել եմ շատ վատներ, պիգմենտացիան թուլ էր, ուղղակի վազելին։ Ասեց աուտո, այս աուտոն էլ առանք, բայց խանութում էլ չուզեց խաղա, երբ որ առա վերջացրեցի էլի։ Աուտո, բրավ, շատ աուտո։ Սա։ Հիմա տենանք էսի ինչ ա, լիպ, շրթունքների շմատ, պամադա ա, ինչ ա։ Տեսա, որ հայլի կար ուղղակի, դրա համար ընտրեցի։ Հանի։ Ուրախ ես հանում շալվարը։ Հուսանք հայլին կա։ Ուրա։ Հիմա ես իմ ճուտին կոպեկներ կտամ։ Հա, կոպեկներ կտամ իմ ճուտին, որ իմ ճուտը գցի սաղ, լավ, այս կոպեկները։ Այս ժետոններից մնացել ա մի քիչ, որ այս քանի օր էլի գնանք ու ինքը գցի։ Դե գցի ճուտ, առաջին կոպեկդ գցի կյանք։ Գցի։ Հա, դե գցի։ Հա, գցի, չես ուզում, գցես։ Ստեղից։ Էդի պետք չի բացեմ կյանք։ Ապրես, դե գցի ես, սոխ քոնն ա։ Ահա որ թուլ պիգմենտացիա ունեցող վազելինը։ Դլից գնել ենք այսպիսի սալատ։ Ձու գնեցի, 10 հատ ձու եմ գնել, որտեւ արդեն վերջանում էր։ Չգիտեմ, այսպիսի սասիսկիներ տեսա, ասեցի փորձենք, հնարավոր է համով լինի, եթե համով լինի, էլի կառնենք, զեղչված էր։ Թոք եմ առել, այստեղ ընդհանրապես շատ դժվար է այդ կենդանիների օրգանները գտնել խանութում, դրա համար որ տեսա հավի թոք, տեսաք, էլի գազար մոռացա առնում, հավի թոք կա, ասեցի կառնեմ, ոչ, կդնեմ սառցախցիկը, այս քանի օրը որ հանկարծ էլի գնանք խանութ, գազարը կառնեմ, որ պատրաստեմ, ես շատ եմ սիրում հավի թոք, գազարով, սոխտորով տապակած, նայեն ճուտիկ ձուն չէ։ Էփած չի էս, այան կյանքս էփած չի, հենց էփի մաման կտա քեզ։ Սունկ եմ առել, կտապակեմ էլի հավով ինչ-որ մի բանով, ուտենք։ Սա կտրտված հավի միս եմ առել, կրծքամիս, քերած պանիր ենք առել, պիցայի խմոր եմ այսպես առել, որ մի օր էլ պիցա կպատրաստեմ, լագոբերս եմ առել, որ սերուցքով մի բան պատրաստեմ, հաց, լաուգեն ճուտի սիրած ու այսպեսի հաց, բիբար եմ առել, բիբար ու տոստի հաց եմ առել։ Գնումներն էսքան, Lidl-ից գնումները, Lidl-ում ծախսել ենք մոտավոր 20, ու մոտավոր չէ, 29 եվրո 47 ցենտ, 30 եվրո։ Էս էլ ճուտս։ Ես էսի որ գնել էի, ես մտածում էի մեջ ուղղակի նկարած կլինի ոնց պետքա գործենք։ Փաստորեն, այսքան թղթերի մեջ ես երևի պետքա կարդամ ու հասկանամ։ Ոյ, ու էս ա օրինակը տված։ Չգիտեմ կարամ, թե չեմ կարա։ Ոյ։ Ընդամենը մենակ էս ա։ Դե իմ սիրելիներս, այսօր այսքանը, բաժանորդագրվեք իմ ալիքին, գրեք մեկնաբանություններ, դրեք ձեր լայքերը, սիրում եմ բոլորիդ, ցտեսություն։